Ին ձեր թվաս, թե եկել եք իմ տան մեջ, ուզում եք ձեր թևնոցը փնտրեք։ Ամուսինը տա։ Այո։ Սովորում եմ գիշերն էլ աշխատում եմ, որ կարողանանք ապրել։
մինչև որ ավարտեմ, հետո ավելի հեշտ կլինի։ Ես քեզ ինչ եմ ասում, Նարաշկ։ Ես ամի երկու ամսից արձակուրդ եմ, դաշտ չի լինելու։ Ձերը կաշխատեմ, երեկո անտուն կգամ, գիշերն էլ չեմ նստի լեկցիա կարդալու։ Հետո մի ամսով գյուղ կգնանք, լավ։ Հիմա ճիշտ է, երեխան անհանգիստ է, բայց դեռ միշտ սա չի լինելու։ Կարևորը նա է, որ մենք իրար սիրում ենք, չէ՞։ Հա։ Այդ է, որ հա, Անուշս, քանի աննանքնած է, վերկաս պարկի մի քիչ էլ դու հանգստացի։ Ես տեղ եմ իրա մոտը, մի մտածի, հետո՞վ, դե պարկի։ Ես երբեք ես կանված չեմ ապրել, իկակտա ավտակում ուժասնը բալաժենինի բլա։ Ես 20 տարեկան եմ, ու արդեն ես կան հոգս, երեխա, դնի վազմորն է, դնի վնասիմա, դաժը ես նեչիվա։ Ուր հասցրեց ինձ իմ սերը։ Սկա թխմի, ավելի հանգիստ կթենես, լավ, արդ։ Գիտես, ես ես էր աշխատովարձ եմ ստացել, շատ չի, բայց ծախսերը դրել եմ մի կողմ, մի քիչ էլ գումար եմ հատկացել, վաղը ես կմնամ երեխայի մոտ, դու գնա քեզ համար կոշիկ առ, հեն որ տեսա թե ոնց է իր նայում խանութի կոշիկների։ Ես հիմա որ կոշիկ առնեմ, ոչ մի բանի մասին մի մտածի, գնա ու առ, ես գիտեմ, որ կուրախանաս։ Չէ, չէ, պետք չի, պետք չի, չէ, դե նոր կոշիկ առնեմ, ինչ անեմ, սահորը տաննեմ։ Լիլիա, ես քնեմ, թե չէ իմա երեխեր կարթնանամ, она не знает, что такое спать, а я посплю немножко. Ինչի՞ չես ուզում հասկանաս, որ մենք երբեք ոտքի չենք կանգնի։ Ինչ ես խոսում։ Քո այդ աշխատավարձը հազի վահերիքում ես տան վարձը տալում, ընս ուտելում, իսկ երեխուն պետք ամի մեծացնենք, ես արդեն չեմ կարող, ես սենյակում խեղթվում եմ, միջև երբ ենք ստեղ ապրելու։ Неужели ты не понимаешь, что этих копеек ни на что не хватает? Илья. Неужели не понимаешь? Илья! Мы гюрем гнали, Илья. Я с гюрем тунем. Ну так шатавали хэшта, а?
Ուղղակի պետք է սպասենք մինչև ավարտը։ Խնդրում եմ, արի գնանք պապայի մոտ, հա։ Պնմշում, սյո սделает для нас, квартиру снимет, ну, всё он для нас делает, а ինչ լավ կլինի։ Խնդրում եմ, գնանք պապայի մոտ։ Լիլիա, ես քեզ արդեն ասել եմ, չէ, որ տենց բան չի կարա լինի։ Ինչ ես նորից շարունակում։ Մենք մեղք չենք, այս ինչա։